Jest Czempa. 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 Համազում, որ ունի բարետաններ, ես բարներ չգիտեմ, արևաններ, իշխոր մեկի ձրտմամ կամ մեկի իշխոր շրջապատում այդպիսի մի կայրանի, բայց ոստիկանության կողմից կազմակերպված նախապես նման ծուցում նմանարը չեմ ենթադրում։ Ես չեմ կարծում, որ այդպիսի բան նայրաբույլ է, հաստատ չեր անում։ Ամեն դեպքում առանց ուստիկանալու իրավանքի նման դրա ենթադրաները նման հայտնի։ Ընդունեմ դժվարտել, բայց չի բացառվում ինչ-որ մեկ ընդհանգործության դեր։ Ընդունեմ դա չի բացառվում։ Մեծ համակարգ է, բազմահազարամյա համակարգ է, ինչ-որ մեկը կարա դա ինչ-որ կարծում համապատասխան միջոցներ գործել և տվյալ անձը պատժվի իրավունքով իրտմացավում։ Իսկ ոստիկանապետը չպետք է պատասխան տա, նույնիսկ եթե դա իր իմացությամբ չի կատարվել։ Ոստիկանապետը կպատժի, դա կրնի իր պատասխանը, տվյալ մարդու նկատմամբ ինչ որ միջոցներ կան ձեր գնահատականը։ Ես երևույթի մեջ ես ավելի շատ սադրանք եմ տեսնում։ Բնականաբար տեսարանն այնպիսին է, որ բռնություն չգիտեմ ինչ, բայց դա այդպես մենք է։ Բայց կնոջը կարելի է քաշել։ Դներեք, եթե քինը 10 անգամ, 20 անգամ դիմելուց հետո որևից եկել չի արձանանում եւ անպայման պահանջում է այն, ինչը որ նա օրենքով սահմանված կարգով իրավունք ունի։ Դա իրավապահ մարմինների գործառույթն է, մարդու սեփականության բնակարան, օֆիս, չգիտեմ, ինչու՞ չէ ընտրական շտաբ մտնել եւ դա ինչ որ կերպ ուզարկության տիպի մի բան կատարել։ Պատկերացրեք մեկի բնակարան մտնեն ու ասեն, ես էս իշ մարդն լրագրող եմ, եկել եմ ձեր պահարանը ստուգել։ Բայց այդպես քաշելով, պատգամավորի գործով ոստիկանական մեքենան էս դեպքում։ Ոչ, տպավորությունը իրոք կադրեր են նայելուց, քաշքշոց ստացել, բայց մինչև քաշքշի դիտեսել ամբողջ ապված են, որ մարդու խնդրում, որ համոզում են, որ դատարեստի երևույթը դիմի իրավապահներին, թող իրավապահները համապատասխան գործողություն են, նախապատրաստական մի գործընթաց ասելով մտնեն օրինական գործողությունը կատարեն, ինչու՞ չեն ուզարկում։ Ես նորից եմ կրկնում, չեմ ուզում ես հիմա դրա գնահատականը տալ, այնուամենայնիվ կարծում եմ հասավ է աստիճանին, որտեղ եթե մի երևույթ իր մեջ արդեն ինքնին սադրանք է պարունակում, դա հղի ամեն տեսակի տեսարաններով, որը հետագայում կարելի է տարբեր։ Իհարկե ոստիկանը պետք է զուտ լինի, բայց ընդհանրապես նրան դուրս էին հրավիրում նաև դիմադրում է։ Իսկ աղջիկը հետ կապված մարմնական վնասվածքի բան, ես շատ ցավում եմ, որ այդպեսի բան արել է, բայց չեմ կարծում։ Հիմա այս զարուհու հետ կապվածը չեմ տեսել, դեռ մանրավաստներ։ Մի բան գիտեմ, վստահեմ ու հայտարարում եմ, ոչ մի ոստիկան նրա աղջկանդած ձեռք չէր բարձրացնում։ Ջահել երիտասարդ աղջիկակին հարվածը, չեմ կարծում ոչ միայն ոստիկան այդպեսի մարդ այդ համակարգում չէ։ Պարոն Սարգսյան, գլուխը տանելու դրանն է խփել պարոն Վլադիմիր Գասպարյանը։ Դա մի մաշուններ է դրսի վերաբերվում, դա ես չեմ տեսնում, դրա կարիքը չի եղել երբեմն։ Բա ո՞նց է ուղեղի ցնցում ստացել։ Ես չգիտեմ, այդ իրանց հարցը, թող դատավիճներ դա, ես չգիտեմ։ Չէ, կարծում որ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը չի տիրապետում իրավիճակին, երբ որ իր ղեկավարության գտնող հիմնարկում նման բան նկատում, ցուցակներ են կազմում, ուղեղների չեմ կարծում։ Արդարության առաջ չմեռանչել համար չեմ կարծում։ Ոչ թե պատճառն է, որի ինձանից հետո իր ոստիկանները նման բան են ղեկավարը։ Պատճառը դա բոլորովին դա չի, ոչ էլ ես պաշտպանելու առիթ ունեմ, ոչ էլ Վլադիմիր Գասպարյանը պաշտպանելու կարիք ունի, ոչ որ մեկի կողմից պաշտպանելու։ Ես ու այդ ոստիկանները ինքնագործունեությամբ են զբաղվել։ Ես ասում եմ, բազմահազարանոց կոլեկտիվա, դա միշտ հաշվի առեք, ինչ որ մեկը դրանց մեջից կարող է ինքնագործունեությամբ զբաղվել, որը ենթակա համապատասխան պատճի հետագայում, ինչ որ ներդրության միջոցներ։ Բայց ես պահին կատարվել է, սպասեք Վլադիմիր Գասպարյանի արձագանքին ինքներդ տեսնել։ Չեմ կարծում դա ծածկադպրոցի կարգով փակի ծածկինա իմ կարծիքով մշտապես արձագանք։ Զարուհի Քոստանջանի հայտնաբերածը արդեն ծածկադպրոցի է ենթարկվել, այնտեղ ոչինչ չեն հայտնաբերել։ Ես չեմ ենթադրում, չեն
թե չեն նայել։ Ես չեմ ենթադրում, թե դարակում որևիցե կարևորություն ներկայացնող փաստաթուղթ։ Այն մարդը տեսել է, տեսել է։ Ես չգիտեմ, եթե իր ասած փաստը։ Հա։ Ես ինչի՞ պետք է հիմա իր ասածը հաստատեմ։ Իսկ ինչի՞ պետք է հավատալ ոստիկանին։ Ուտակաշակ է բաժնել ոչ մեկ։ Ես այդ մասին արդեն ասել եմ, ես ուտակաշակ եմ, ես ուտակաշակ եմ, ես եկեցի։ Հիմա մեկը դուք չեք հավատում։ Ես եթե ես տեսավ նման երևի դասը ասում եմ։ Ես էլ ասեմ ասում եմ, ես էլ ինչի՞ չէ ասում դա այլ արդեն։ Ինչու՞ չէ զրպարտան տարերը պարունակում ինձ։ Ո՞րտեղ դուք ինձ նեղացում եք բաժանելու։ Եթե ես այդպեսի գործով դուք կարող եք սահմանադրության վրա երթել, որ ընտրակաշակ չի բաժանվում։ Ես իմ համար կերթեմ, կարող եմ երթել, բայց ոչ ձեր համար։ Ուղղակի դրա կարիքը չկա, երթվել այս պահին տղամարդուն հատի չէ, ես էլ ցանկ եթե բանը։ Դրա համար ասենք սահմանադրության վրա։ Վստահ եմ, որ այդպեսի բան չկա։ Ավետարանն էլ դուք եսա կբերեք, ես չեմ կասկածում։ Արդեն կամաց-կամաց անցնում ենք դրա։